I would like to say a few words concerning things that Latvia and Armenia have in common. Հուսով եմ, որ հայ-լատվական հարաբերությունների զարգացմանը մեջ կա շատ մեծ պոտենցիալ, մասնավորապես տնտեսական ոլորտում։ Եվ հիմա Հայաստանում լատվական ավիաընկերությունը երբ Բալտիկն է գործում, Նորվիկ բանկի ներկայացուցիչությունն է գործում, այսօր վաղը կբացվի Ռիետում բանկի ներկայացուցիչությունը, եւ ես վստահ եմ, որ համագործակցությունը տնտեսական ոլորտում շատ ավելի կխորանա ապագայում։